Բարև ձեզ, ես այսօր պատրաստելու եմ կրեմ ապուր շամպինյոն սնկով։ Ինքը համարվում է ֆրանսիական ուտեստ, շատ համեղ է ստացվում, դուք նույնպես փորձեք։ Վերցրել եմ 1/2 կիլոգրամ շամպինյոն և 1 գլուխ սոխ։ Սոխը մանր կտրատում ենք, շամպինյոնը նույնպես մանր կտրատում ենք և տապակելու ենք մի քիչ բուսայուղով։ Այս շամպինյոնը կտրատեմ և ավելացնենք մնացած բաղադրիչները։ Մինչ սոխը և սունկը տապակվում է, պատրաստենք կարտոֆիլը և գազարը։ Մանր կտրատում ենք, վերցրել եմ 4 հատ կարտոֆիլ, 1 հատ գազար։ Մանր կտրատում ենք և կարտոֆիլը և գազարը և ջրի մեջ խաշելու ենք, լավ խաշվելու է։ Կարտոֆիլը և գազարը եփվում է, այստեղ ավելացնում ենք ըստ ճաշակի։ Սունկը և սոխը նույնպես տապակվում է, համարյա ջուրը արդեն գոլորշիացել է, այստեղ կավելացնենք աղ ըստ ճաշակի և սև աղացած պղպեղ, ըստ ճաշակի կարող եք վերցնել։ Եվ 1 ատամիկ սխտոր եմ վերցրել, մանր կտրատել եմ, ավելացնում ենք այստեղ։ Միհատել այսպես լավ կտապակվի և պատրաստը, կանջատենք գազօջախը։ Լավ խաշվել է կարտոֆիլը և գազարը, հիմա կավելացնեմ տապակված սունկը։ Եվ միասին տհարեմ բլենդերով։ Լավ հարելուց հետո ավելացնում ենք 100 գրամ սերուցք։ 10 րոպե այսպես կերա, մի հատ լավ պատրաստեք ապուրը։ Վերջ կրեմ ապուրը պատրաստ է, ստացվել է անչափ համեղ, դուք էլ փորձեք, չեք փոշմանի։ Ձեր հետ Էլմիրան էր, իմ ալիքը Էլմիրա Ֆուդ Կորտն է, բարի ախորժակ, ցտեսություն։